Կյանքի անցյալ տարիների մեջ քանի անգամներ եղավ, որ մենք մահվանից խույս տվեցինք։ Մահը թվում էր անխուսափելի։ Եվ հանկարծ մի հրաշք տեղի ունեցավ։ Իրավիճակները կտրուկ փոխվեցին, որը մեկի միջոցով մենք ազատվեցինք մահից։ Քննեք, այդպիսի դեպքեր եղան ձեր կյանքի մեջ։ Վստահաբար կլինի, երբ որ հիշում եք ինչ զգացողություն ունեք, ցնցվում եք, չէ, կարող է մեռած լինեի։ Նրանք, ովքեր որ Աստծուն ճանաչում են, ինչ են ասում, ի խորոց սրտի ասում ենք, փառք քեզ Տեր Աստված, դու մեզ ազատեցիր։ Իսկ նրանք, ովքեր որ հավատք չունեն, Աստծուն չեն ճանաչում, ինչ են ասում, բախտս բերեց։ Եվ եթե այդ փրկության գործընթացին որևէ անձնավորություն իր մասնակցությունը բերել է, վստահաբար փրկվողը ուզում է ինչ-որ ձևով իր երախտագիտությունը հայտնել, վարձահատույց լինել, ժողովրդական խոսքով ասած, ինչ, լավության տակից մի կերպ դուրս գալ։ Մի քանի օրինակներ բերենք, բազմաթիվ այդպիսի օրինակներ անվերջանալի դուք կարող եք բերել։ Օրինակ, ավտովթարի պատճառով ջախջախված մեքենայից մեկը դուրս քաշեց տուժվածին, նախքան որ մեքենան կայրվեր և հետո կպայթեր։ Կամ գետի մեջ, հորդահոս գետի մեջ մեկը խեղդվում է, ուրիշ մեկը ինք իրեն անձնասող ձևով նետում է գետի մեջ և այդ անձնավորությանը փրկում է։ Կամ օրինակ մեկի երկու երիկամները չեն աշխատում և մահը շատ մոտ է, մի անձնավորություն ոչ իր կողակիցն է, ոչ հարազատ մեկն է, հանձն է առնում, որ իր երիկամներից մեկը այդ անձնավորությանը տա, այդպիսով նրա կյանքը փրկում է։ Կամ ասենք բժիշկը աներևակայելի բարդության մի գործողություն արավ և հիվանդի կյանքը փրկվեց։ Եվ այսպիսի օրինակներ դուք շատ գիտեք։ Ի դեպ ասեմ, որ վերջին ժամանակներից մտահոգիչ լուրեր գալիս են, որ ասենք բժշկի սխալի պատճառով ծննդկանն է մահացել կամ նորածին երեխան է մահացել, և այդպիսի եկած հաղորդագրությունները գնալով ավելի շատանում են, շատ ցավալի է այդ բանը։ Եթե բոլոր այդ փրկության դեպքերը մանրակրկիտ ձևով քննենք, հավաքենք,
հարյուրավորներ, հազարավորներ թող լինեն դրանք։ Այդ ամենը գումարենք իրար, դրանք բոլորը ոչինչ են համատությամբ այն մեծ փրկության, որ Հիսուս Քրիստոսը բերեց մարդկության համար։ Փրկություն, որի հետևանքով մենք ստանում ենք հավիտենական կյանք, փրկություն, որ մեզ ազատում է դժոխքի սարսափելի տանջանքներից։ Քիչ առաջ երգեցինք, չէ՞, ես անմիջապես այդ երգի բառերը գրեցի, ուզում եմ ձեզ կարդամ։ Ես սիրում եմ Հիսուսին, ինձ խավարից հանողին, ինձ հավատք տվողին, ինձ դժոխքից փրկողին։ Մենք կենտրոնանում ենք միայն այն բանի վրա, որ Հիսուս մեզ հավիտենական կյանք բերեց։ Փառք լինի իր մեծ անվանը, դա ամենամեծագույն բանն է։ Նաև գիտակցենք, թե ինչից ենք մենք փրկվել։ Եթե մեր կյանքի մեջ տեղի ունեցած դեպքերից փրկվել ենք ու ասում փառք ենք տալիս, ապա որքան փառք պիտի տանք Տիրոջը, որ մենք ազատված ենք դժոխքի տանջանքներից։ Ուրեմն ցնցանք ու երախտապած սրտով Աստծուն փառք տանք։ Այս նյութը, որի մասին պիտի խոսենք, միաժամանակ նաև հրատապ ահազանգ է բոլոր նրանց համար, ովքեր որ Քրիստոսով փրկություն չունեն։ Դժոխք, մեր այսօրվա նյութը, այն իրական վայր է։ Այսօր մարդիկ դրախ դժոխք հասկացողությանը շատ հեգնական ձևով են վերաբերվում, անգամ չեն ամաչում ծաղրելու, ասելով, որ գիտեք, այդպիսի բան չկա, սուտ է դա, ով գնաց այնտեղ, 21-րդ դարում ենք ապրում, այդ ինչերի մասին եք խոսում։ Նաև անեկդոտներ են պատմում անբարտավան, հայ վրացին, ադրբենջանցին գնացին այնտեղ, կամ ուրիշ տարբերակներ էլ կա, չէ, ռուսը, ֆրանսիացին, եւ ամենաճարպիկը ով դուրս եկավ, հայը, պրծավ, մյուսները այնտեղ այրվեցին։ Գիտեք, ցավալի է այս բաները, մարդիկ պատմում են առանց մտածելու, առանց գիտակցելու, որ մի օր իրենց աչքերը կարող են այնտեղ բացել, այդ սարսափելի տանջանքների մեջ։ Ոմանք դժոխքը մեկնաբանում են հետևյալ կերպ։ Եթե կյանքի իրավիճակները, պայմանները ահավոր են, օրհասական են, դժոխք է էլի։ Երանի չէր այդպիսով պրծնեին մարդիկ։ Դժոխքը իրական վայր է։ Եթե մի բան գոյություն չունենար, նրա գաղափարը չէր լինի։ Դժոխք կա եւ այն 100%-ով գոյություն ունի։ Եվ Տեր Հիսուս ինքը հաստատեց դժոխքի գոյությունը մի շարք ասած խոսքերով, նաև պատմած այս պատմությունով, որ պիտի կարդանք, Ղուկասու 16-րդ գլուխ, 19-ից մինչև 31 համարները, եւ արդեն հասկացաք դա որ պատմությունն է, որը, այո, աղքատ Ղազարոսի եւ հարուստ մեծատունի պատմությունն է։ Կարդանք Ղուկասու ավետարան 16-րդ գլուխ 19-ից 31 համարները։ Հարուստ մի մարդ կար, որ ծիրանի ու բեհես կհակներ, այն ժամանակ ամեն մարդ չէր կարող այսպիսի հակուստներ ունենալ, միայն հարուստ մարդիկ կարող էին հակնել, ու ամեն օր փառավորապես ուրախություն կներ, ուտել, խմել, հա՞։ Ղազարոս անունով աղքատ մնալ կար, վերքերով լեցված, որ նրա դրան առջև դրված էր։ Նա կփափագեր հարուստի սեղանից ընկած փշրանքներով իր փորը լեցներ։ Շները կգային եւ նրա վերքերը կլզեին, աղքատը մեռավ եւ հրեշտակները Աբրամի գոքը նրան տարան։ Հարուստն էլ մեռավ ու թաղվեց։ Մարմինը գնաց գերեզման։ Երբ դժոխքը տանջանքի մեջ էր հարուստը, ուրեմն մարմինը գերեզմանի մեջ փթեց, բայց ինքը իր ինքնությունը գնաց դժոխք։ Իր աչքերը վերցնելով հեռվից տեսավ Աբրամ ու Ղազարոսը նրա գոքը հանգիստ նստած։ Այն ատեն աղաղակեց ու ասավ. Հայր Աբրահամ, ողորմե ինձ ու ղրկե Ղազարոսը, որպիսի իր մատի ծայրը ջուրը թաթխե ու զովացնե իմ լեզուս, վասնզի այս բոցի մեջ կտանջվեմ։ Կարծեց, որ Ղազարոսը
իր համար ծառա է։ Ղազարոսին ուղարկի, թող ջուրը բերի։ Աբրահամ ասավ. Որդիակ միտքդ բեր, որ դուք ու կյանքիդ մեջ քու բարիքները տարար, նույնպես Ղազարոս չարիքները, հիմա նա կմխի տարվի և դու կտանջվես։ Այս ամեն բաներից զատ մեր և ձեր մեջտեղ մեծ անդունդ մկա հաստատված, որպիսի ձեզի անցնել ուզողները չկարողանան, ոչ էլ անկեն մեզի գալ ուզողներ անցնին։ Նա էլ ասավ, ուրեմն կաղաչեմ քեզի հայր, որ զանիկայիմ հորս տունը ղրկես, քանզի 5 եղբայր ունեմ, որպիսի երթա անոնց վկայություն տա, որ չլա թե նրանք էլ այս չարչարանքի տեղը գան։ Ինչպիսի սարսափելի վիճակի մեջ է, այդ պահին մտածում է, գոնե եղբայրներս չգան։ Աբրահամ ասավ նրան. Նրանք Մովսեսն ու Մարգարեններ ունեն, թող նրանց բտիկ անեն։ Նա էլ ասավ. Ոչ հայր Աբրահամ, հապա եթե մեռելներից մեկը նրանց երթա, պիտի ապաշխարեն։ Աբրահամը սավանոր, եթե Մովսեսին ու Մարգարեններին մտիկ չեն աներ, ուրեմն մեռելներից մեկն էլ հարություն առնե, պիտի չհամոզվին, պիտի չհավատան։ Սա է իրականությունը։ Ուրեմն այս պատմությունը մեզ շատ ու շատ իրողություններ է բացում անդրշիրիմյան աշխարի վերաբերյալ։ Նախքան որ կանցնենք այս պատմության մեկնաբանությանը, իդեպ պատմությունը իրական է, որտև Ղազարոսը ներկայացվեց այնտեղ, անունով։ Հիսուս չսարկեց այս պատմություն, սա իրական պատմություն է, որ մեզ ներկայացրեց։ Որոշ տեղեկատվություն ձեզ տամ դժողքի մասին, եբրայերեն այն կոչվում է Շեոլ և հունարեն Հադես։ Հետևաբար, եթե հին կտականից մենք համարը բերենք, այնտեղ գրված է Շեոլ, նոր կտականից ուրեմն ինչ է գրված, Հատես։ Դժողքը հանդերձյալ աշխարի մեջ պատժի տեղ է, դժողքը մեկ բաժինն է հանդիսանում անդրշիրիմյան աշխարի, որ կոչվում է Սանդարամետ, ուրիշ տեղեր էլ կան, օրինակ Տարտարոսը, որտեղ կապված են անհնազանդ հրեշտակները, սրանք Սատանայի հրեշտակները չեն, սրանք Աստծո այն հրեշտակներն էին, ովքեր որ դրված էին կենաց ծառի ճանապարհը պահելու համար, սակայն իրենց ծառայությունը թողեցին, մարդոնց աղջիկների գեղեցիկ լինելը տեսնելով, նրանց հետ խառնվեցին, որի պատճառով ծնվեցին նեֆելիմները, այսինքն այդ հսկաները, և Աստված որպես պատիժ նրանց կապեց Տարտարոսի մեջ։ Եթե կարդաք 2 Պետրոս 2 գլուխ 4 համարը և Հուդայի 6 համարը, դուք կարող եք ինքներդ սերտել այդ մասին, սա մեր գլխավոր նյութը չէ, մենք այսօր դժողքի մասին ենք խոսում։ Մեր քննարկված պատմության մեջ Ղազարոսի դրախտ գնալը և հարուստ մարդու դժող գնալը ինչից էր կախված, ինչը վճռորոշ դեր կատարեց, արդյոք սոցիալական նրանց դիրքը, հասարակության մեջ ունեցող դիրքը, որտև այդ մարդը հարուստ մարդ էր, դրա համար գնաց դժող կինքը, ոչ, թեև գրված է, որ ավելի հեշտ է, որ ուխտը ասեղի ծակով անցնի, քանզ թե որ հարուստը Աստծո թագավորությունը մտնի, ինչու համար է սա գրված, սա ընդհանրական ձևով է, ոչ թե բացառապես բոլոր հարուստները, որտև հարստությունը այնպիսի մի բան է, որ մարդուն գրավում է, նրա սիրտը դրանով է լեցվում մամոնան, և մարդը հավաքելով չի կշտանում, ավելի, ավելի, եթե ամբողջ աշխարը մարդու սրտի մեջ դնես, կասի բավարար չէ, ավելին կուզե։ Եվ նրանք, ովքեր որ այդ ճանապարով են գնում, ագահ են և շատ կծի են, ինչպես ես հարստացել, չտալով, ինչ կշայի մարդ, եթե ամբողջ աշխարը վաստակի և անձը կորցնե։ Այսօր մարդիկ կան,
որ ուղակի կանգնում եւ ասում են, փող իմ Աստվածս է։ Լսել եմ այդպիսի բան, փողը իր Աստվածն է։ Նաև գիտենք մասնավոր շատ դեպքեր, որ հսկա կարողության տեր մարդիկ կիրոջմով են ապրում։ Եվ այդ ունեցվածքը ոչ թե նպատակ է, այլ կյանքի միջոց է։ Եվ շատ խոնար են ու շատ հեզեն, եւ նաեւ իրենց ունեցած կարողությունը ի գործ են դնում Աստծո թակարության հաստատվելու համար։ Տերը նրանց մեծապես թողորտնի։ Մեծ կարողության տեր են, բայց պատկանում են երկնքին, Աստծո թակարությունը պիտի մտնեն։ Ուրեմն, հարուստի եւ աղքատի հարց չէ։ Այսօր քիչ աղքատներ կան, որ ընդհանրապես հավատք չունեն։ Այնքան ոչինչ չունի, հավատք էլ չունի։ Ուրեմն վճռորոշ տարբերությունը ինչն է? Հավատքը, ճշմարիտ հավատքը հաստատված Տեր Հիսուսի անձի և նրա կատարած գործի վրա։ Այս բանը լավ հասկանանք, որ Աստված մարդու համար դժոխք չպատրաստեց։ Դժոխքը պատրաստված է ում համար, վարդանք, Մատթեոս 25-րդ գլուխ և 41 համարը։ Այն ատեն ձախ կողմը եղողներին պիտի սե, Տեր Հիսուս է ասում, մեկ դիգացեք ինձ մե անիծյալներ հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է Սատանայի և իր հրեշտակների համար։ Պարզորոշ է, Սատանայի և իր հրեշտակների համար պատրաստվեց դժոխքը, սակայն մարդը իր խստապարանոց դիրքով երբեք զեղչի չի գալիս, Աստուն որպես Տեր և Փրկի չի ընդունում և ինքը իրեն է արժանացնում այնտեղ գնալու։ Աստված որևէ մեկ չունի, Աստված որևէ մեկին դժոխք չի ուղարկում, մարդն է ընտրում այնտեղ գնալը և Աստված արդար է։ Կարդանք մի քանի համարներ և այս համարների միջոցով ապացուցենք, որ մարդը ինքն է այդ ընտրություն անում։ Հովանու 3-րդ գլուխ 18-19 համարները։ Նա, որ կհավատա անոր, այսինքն Հիսուս Քրիստոսին, չի դատապարտվիր, և նա, որ չի հավատում, նա արդեն դատապարտված է, վասնզի Աստծո միածի որդու անվանը չհավատաց։ Այս է դատապարտությունը, որ լույս աշխարհ եկավ, լույսը Հիսուս Քրիստոսն է, և մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, քանզի իրենց գործերը չար էին։ Նաև 36 համարը, նա որ որդուն կհավատա, հավիտենական կյանք ունի։ Այստեղ պայմաններ դրված է, այսպես, այնպես, այս սանի, այնանի։ Նա որ կհավատա, ճշմարիտ փրկարար հավատք ունի, հավիտենական կյանքի արժանացավ։ Եվ նա որ որդուն չի նազանդվում, նա կյանք պիտի չտեսնե, հապա Աստծո բարկությունը նրա վրա պիտի լինի, արդեն կա և պիտի մնա։ Պողոս առաքյալը 2-րդ Թեսաղոնիկեցիների թղթի մեջ այսպես է գրում, առաջի գլուխ 7-9 համարները։ Երբ Հիսուս երկնքից գա, իր զորավոր հրեշտակներով, բորբոքած կրակով վրեժ պիտի լուծե անոնց մե, որոնք Աստված չեն ճանաչում, այսինքն չեն ընդունում, և մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետանին չեն հնազանդվում, որոնք պիտի պատժվեն հավիտենական ավերումով և պիտի վտարվեն տիրոջ երեսից և նրա զորության փառքից։ Եվ ցավոք սրտի շատերն են, որ այս լայն ճանապարով գնում են։ Սատանան այնպիսի մի ուղեգից նրանց համար մշակեց, դիզայն արավ, լայն ճանապար, զվարճություններով, ուտելով, խմելով, գնա ի վերջո, այնպիսի մի տեղ պիտի հայտնվեն, որ հավիտենական տանջանք կա։ Եվ Տեր Հիսուս ասաց, քիչերն են, որ երկինք պիտի մտնեն, ջանք արեք, որպիսի նեղ դռնով մտնեք։ Մարկոսի ավետանում մի պատկեր է մեզ ներկայացված դժոխքից, կարդանք, Մարկոս 9-րդ գլուխ 42-47 համարները։
Եթե քո ձեռքդ քեզ կգայթակղեցնե, կտրե այն։ Աղեկը քեզ պակասավոր մտնել կյանքը, քան թե երկու ձեռք ունենալ ու գեհենը երթալ չմարելու կրակի մեջ։ Ուր որ նրանց որդը չի մեռնիր, կրակը չի մարիր, եթե քո ոտքդ քեզ կգայթակղեցնե, կտրե այն։ Աղեկը քեզ կաղ մտնել կյանքը, քան թե երկու ոտք ունենալ ու գեհենը ձգվել չմարելու կրակի մեջ։ Ուր նրանց որդը չի մեռնիր ու կրակը չի մարիր, եթե քո աչքդ քեզ կգայթակղեցնե, հանե զանիկա, այսինքն գործառությունից դուրս դիր։ Աղեկը քեզ մեկ աչքով Աստծո թագավորությունը մտնել, քան թե երկու աչք ունենալ ու կրակի գեհենը ձգվել, ուր նրանց որդը չի մեռնիր և կրակը չի մարիր։ Այստեղ մի բառ գործածվեց, որն է գեհեն։ Ինչ է սա նշանակում։ Հունարեն թարգմանությունը մատնացույց է անում Երուսաղեմից դուրս եղող հին Նոմի ձորը, որ հսկա մի աղբանոց էր, որ այրվում էր և նրա կրակը երբեք չէր դադարում։ Ընթերցողների համար, լսողների համար, պարզորոշ լինելու համար այս բառը գործածվեց գեհեն։ Իդեպ այս բառը շատ լեզուների մեջ գործածվում է։ Օրինակ ջեհնեմ։ Պարսկերեն վստա ստուգեցի եղբորից, ասավ այդպես է։ Արաբերեն, թուրքերեն։ Հայերենի մեջ ներմտել է այս բառը, և եթե մեկին ուզում են անիծեն, ասում են ջեհնեմը գնաս։ Անեցք է դա, ուրեմն սա մատնանշում է դժողքը։ Հիմա քննենք այս պատմությունը, որ կարդացինք։ Դժողքում մարդը գիտակից է և ամբողջական հիշողություն ունի։ Կարդանք 25 համարը։ Աբրահամ ասավ, որդյակ, միտքդ բեր։ Եթե չհիշես, չէր ասի միտքդ բեր, միտքդ բեր, որ դու քո կյանքիդ մեջ բարի բարիքները տարար, նույնպես ղազարոշ չարիքները, հիմա նա կմխիթարվի այստեղ և դու կտանջվես։ Նաև 27-28 համարները, ուրեմն կաղաչեմ քեզ հայր, որ զանիկա իմ հորս տունը ղրկես, քանզի 5 եղբայր ունեմ, հիշում է, որ եղբայրներ ունի, գիտակից է, ուրեմն դժողքը այնպիսի մի տեղ է, որ թեև մարդը տանջվում է, բայց ինքը գիտակից է։ Սարսափելի ծարավ էր զգում, ղազարոսը թող մատի ծայրով մի կաթիլ ջուր բերի, ծարավ էր, 24 համարը կարդանք։ Հայր Աբրահամ, ողորմի ինձ ու ղրկե ղազարոսը, որպիսի իր մատի ծայրը ջուր թաթխե և զովացնե իմ լեզուս, վասնզի այս բոցի մեջ կտանջվեմ։ Տանջանքը հարատև է։ Այնպես չի, որ մի որոշ ժամանակ դիմացավ, հետո ազատվեց, հարատև տանջանք կա։ Տեղափոխվենք Ղուկասու ավետարան, քննենք ուրիշ համարներ, որպեսի պատկերը ամբողջական ստանանք։ Ղուկասու 13-րդ գլուխն է սա, 27-29 համարները։ Բայց նա ձեզ պիտի ասե, Հիսուս, ձեզ չեմ ճանաչում, որտեղից եք, մեկնի կացեք ինձանից, բոլոր աներյավություն գործողներդ, հոն պիտի լալ և ակրաններ կրճտել, եպ տեսնեք Աբրահամը, Իսակը ու Հակոբը և բոլոր մարգարները Աստծո թագավորության մեջ, և դուք դուրս մնացած։ Այստեղ ինչ տեսանք, որ մյուս կարդացածների մեջ չկար, ատամների կրճտոց, լաց, ցավ ակրաների կրճտոց։ Ինչից է դա գալիս? Սարսափելի ցավից, սարսափելի ցավից։ Քանի որ մարդիկ Տեր Հիսուսին մերժելու պատճառով է, որ գնում են դժողքը, հետևաբար իրենք իրենց մեղքերի մեջ մեռած են։ Եվ դժողքի մեջ տանջանքի չափը ուղիղ համեմատական է այդ մարդկանց այս կյանքի մեջ կատարած հանցանքներին։ Այսինքն, որքան որ հանցանքներ գործեցին և Հիսուսին չունեին, որ իրենց մեղքերը մաքրվել,
Նրանք այդ ամենի հետևանքը պիտի դժոխքում կրեն։ Օրինակ, Հիտլերը, այդ դիվահար սատանայի սերունդը, պարզ է, որ ամենաահավոր չարչարանքները պիտի կրի։ Ապացույցը, կարդանք, Հայտնություն 18-րդ գլուխ, 5-ից 8 համարներում է գրված, անշուշտ այստեղ Բաբելոնի որպես քաղաքական սիստեմի կործանումն է ներկայացված, նաև անհատ անձնավորությունների համար կարող ենք սա ընդունել։ Կարդանք 5-ից 8 համարները։ Վասնզի, նրա մեղքերը միջև երկինք հասան, և Աստված նրա անօրինությունները հիշեց։ Հատուցանեք նրան, ինչպես ինքը հատուցանեց, և իր գործերի համեմատ կրկնապատիկ փոխանեցեք աթոր։ Այս գավաթը, որ ինքը լսեց, կրկնապատիկ լսեց իրեն, որչափ որ փառավորեց իրեն և զեղությամբ ապրեց, անչափ էլ տանջանք և սուրք հատուցանեցեք անոր, վասնզի իր սրտի մեջ կսե, ես թագուի եմ, որբևարի չեմ ու բնավ սուրք պիտի չտեսնեմ։ Սրա համար մեկ օրվա մեջ պիտի գան անոր հարվածները, մահ և սուրք և սով և կրակով պիտի այրի, վասնզի հզոր է Տեր Աստվածը, որ նրան դատեց։ Տեր Իսուս կեղծավոր փարիսեցիներին հետևյալ ասաց։ Սա էլ կարդում ենք Մատթեոս 23-րդ գլուխ 14 համարում։ Աստծո արդարությունն է պահանջում, որ այդպես լինի, որովհետև ոչ մի հանցանք, ոչ մի մեղք հենց այնպես չի անցնելու, դրա պատասխանը տալ կա։ Հիսուս ասաց, «Վայ ձեզ կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ որբևարիների տները կուտեք ու մարդկանց երևնալու համար աղոթքը կերկարացնեք, սրա համար ավելի դատապարտություն պիտի ընդունեք»։ Ինչու? Որտեղ դուք ձեր կեցվածքով, ձեր ընթացքով պատճառ եք լինում մարդկանց գայթակղության, հավատքից հեռանալու։ Այսօր էլ այդ երևույթները շատ նկատելի են։ Դժոխքի մասին նյութը ոմանց համար շատ հակասական է, ասում են ներկա ժամանակների մասին մեջ այդպիսի նյութերի մասին մի խոսեք, իրապես շատ քիչ կլսեք, որտեղ նախընտրում են մարդիկ խոսել ավելի հաճելի բաների մասին, սիրո մասին խոսենք, դժոխքի անունը անգամ չեն տալիս, ինչու? Որտեղ մարդը լավ տրամադրությամբ եկավ եկեղեցի, չլինի, որ տրամադրությունը ընկած գնա, թող ընկնի, որ ապաշխարի, ոչ, եթե տրամադրությունը ընկնի, ձեռքը գրպանը չի գնա։ Եվ այսպիսի ճղճիմ հնարքներով Աստծո խոսքի շատ կարևոր հասկացողություններ անտես է արվում։ Միայն Աստծո սերը քարոզել, սա միակողմանի է, այո, քարոզել ենք, պիտի շարունակենք քարոզել, որ Աստված սեր է և իր սիրո արդյունքն է մարդկության համար բերված փրկությունը։ Սակայն նաև պիտի հավասարակշռենք այդ սերը Աստծո արդարությամբ։ Աստված որքան որ սեր է, այդքան նաև արդար է։ Նրանք, ովքեր որ այդ սերը մերժում են, այսինքն Քրիստոսն են մերժում, չասենք նրանց, որ սիրելիս դժոխք ես գնում։ Աստված այդ մարդկանց արյունը մեր ձեռքերից պիտի պահանջի։ Խոսել ենք և պիտի խոսենք ու բոլոր ճշմարտությունը պիտի ասենք։ Վստահ լսել եք այսպիսի մի խոսք, գիտեք ինչ կա, դուք ձեր դրախտը գնացեք, մենք էլ մեր դժոխքը կգնանք։ Եվ մենակ չեն գնում է, ընկերներով են գնում, ընկերներով իրենց իսկ բարերն եմ ասում, կգնանք, ընդեղ մի լավ կտժանք։ Ի նկատի ունի այն անառակ կյանքը, որով այստեղ ապրում են, կարծում են շարունակությունն էլ այնտեղ պիտի լինի։ Իրենք, որ պիտի տժան, դրանում ոչ մի խոսք, բայց բարի բուն իմաստով պիտի տժան, այդ կրակի մեջ պիտի տժան, խղճուկ արարածներ։ Աշխատանքային ընկերս, ում որ առիթ եմ ունեցել մի քանի անգամ Աստծո խոսքը խոսել, ինչ որ պետք էր փրկության մասին խոսել, իրեն խոսել եմ, և դրանից հետո որոշեցի, որ այլևս չեմ խոսելու իրեն,
Վերջերս ինձ մոտեցավ եւ ասաց. Դժոխքում ի՞նչ կա։ Ասեցի, չմարող կրակ։ Ասաց, շատ լավ է։ Զարմացած երեսին եմ նայում, ինչպես թե։ Զգաց, որ բացատրություն եմ սպասում, ասաց, գիտես, մենք հայերս ստեղծագործ ժողովուրդ ենք, աշխատում ենք ամեն բանից օգուտ քաղենք։ Նորից չեմ հասկանում, ինչի ասում։ Շարունակեց, դժոխքում խորոված անելու կրակը ձերի կլինի։ Ծիծաղեցինք, չէ, սա ողբերգություն է։ Եթե այդպես շարունակվի եւ այդ մարդը այդպես ընթանա, ի վերջո դժոխքի կրակների մեջ ինքը պիտի խորովվի։ Չենք ուզի երբեք, դրա համար ենք քարոզում, դրա համար ենք ասում, դա սարսափելի մի վայր է, որ մարդիկ այնտեղ չգնան։ Ցավի զգացողություն հավիտյան ու հարատև պիտի մնա եւ ազատող չկա։ Այսօր մարդիկ մի փոքր մարմնի ցավ են ունենում, ինչի են դիմում անմիջապես, ցավազրկող։ Եթե դա չօգնեց, ավելի զորավոր ցավազրկող են վերցնում։ Կարող ես ձեռքդ կրակի վրա մի քանի վայրկյան պահել։ Չես կարող, չէ։ Մարդիկ պիտի հայտնվեն այնտեղ եւ կրակի այդ ամբողջ զորությունը հավիտյան պիտի զգան, չարչարանք ու տառապանք։ Ամբակումի մարգարության մեջ այսպիսի մի համար կա, Ամբակում 2-րդ գլուխ 13 համար։ Հարցումով է սկսում. Ահա սա զորքերի տիրոջից է, որ ժորտները կրակի համար կաշխատեն ու ազգերը պարապտեղը կհոգնեն, այո, մարդիկ օրնի բուն չարչարվում են, աշխարհ են կառուցում ու իրենց հավիտենականության մասին չեն մտածում։ Այս աշխարհը ամենավերջում, նախքան նոր երկինք ու նոր երկիր, Աստված կրակով ամբողջությամբ պիտի այրի։ Եվ պիտի հաստատի նոր երկինք ու նոր երկիր, որի մեջ արդարությունն է բնակվում։ Մարդիկ զբաղված են այս կյանքի մեջ և ականջ չունեն լսելու, և անգամ այսպիսի լուրջ ճշմարտություններ ծաղրում են, հեգնում են։ Դուք ձեր դրախտը գնացեք, մենք էլ մեր դժոխքը։ Եբ Տեր Իսուս իր հարությունից հետո իջավ երկրի ցածի կողմերը, Եփեսացիից 4 գլուխ և 9 համար, ուր գնաց, ոմանք, պիտի ասենք, անխոհեմ ձևով քարոզում են և ուրիշներ էլ հավատում են, որ Հիսուս գնաց դժոխք։ Ինչի համար? Որպեսզի իր հաղթանակ այնտեղ հրճակի։ Հիսուս պետքություն ունի այդ բանը անելու։ Արդեն նրանք, ովքեր դժոխքում դատապարտված են, գիտեն, որ Հիսուս հաղթական է։ Հիսուս գնաց և այն բաժինը դրախտի, որտեղ Ղազարոսն էր, և նաև ուրիշ հոգիներ, որ փրկված են, նրանց վերցրեց ու երկինք տարավ։ Ուրեմն, միչև Հիսուս Քրիստոսի հարությունը, դրախտը երկրի ընդերքում էր, բայց հարությունից հետո այն տեղափոխվեց 3-րդ երկինք, և ահավասիկ 2000 տարի է, դրախտը երկնքում է։ Դժոխք ինչ եղավ, մնաց, լայնացավ։ Եսայի 5-րդ գլուխ 14 համար, դժոխքը ինք իրեն կլայնացնի և բերանը չափից դուրս կբանա։ Անոնց պարծանքը, այսինքն մարդկանց, ու բազմությունը և աղաղակը, այսինքն ընկերներով, ու զվարճությունը նրա մեջ պիտի ընկնեն։ Զուռնա դհոլով գնացեք դժոխք, ինչ անենք, այսքանից ավել, որքան մեր կոկորդը պատրենք ասելով, որ դժոխքը իրական տեղ է, դուք ձեր մեղքերի մեջ մեռացեք, Հիսուսի պետքություն ունեք։ Բոլոր նրանք, ովքեր ապաշխարությամբ Հիսուսին Տեր և Փրկիչ ընդունելով դարձել են Քրիստոսի եկեղեցու անդամները, դժոխքը նրանց վրա իշխանություն չունի։ Մենք ազատագրված ենք, փառք Տիրոջը։ Կարդում ենք Մատթեոս 16-րդ գլուխ և 18 համարում, Հիսուս, երբ որ աշակերտներին հարցրեց իմ մասին ինչ են ասում,
ասեցին, ասում են մարգարներից մեկներ, Եղիան, Երեմյան, ասաց, դուք ինչ եք ասում, և Պետրոս ասաց, դու ես կենդանի Աստծո որդին, Քրիստոսը, և Հիսուս ասաց, սրա վրա իմ եկեղեցիս պիտի հաստատեմ, այսինքն այս դավանության վրա, և դժոխքի դռները նրան չեն հաղթելու, Քրիստոսի եկեղեցին ազատագրված է այնտեղից և պատկանում է Աստծո թագավորությանը. Սաղմոս 86-ի 13-ում Դավիթ այսպես է գրում. Քո ողորմությունդ մեծ եղավ իմ վրաս, իսկ մենք ինչ ենք ասում, մեր վրա էլ, և դու փրկեցիր իմ անձս խորունգ դժոխքից, ուրեմն դժոխքը ոչ միայն իրեն լայնացրեց, եթե լայնացրեց, ուրեմն երկարել է, չէ, նաև խորունգացրեց ավելի, ոմանք ասում են, գետնի տակ ինչ կրակ, եթե ասեք, գազ, նավթ հասկանալի, բայց ամենա տրամաբանական, ամենա էլեմենտար տրամաբանությունը, հրաբխային, որքան լեռներ կան, և ժամանակ առ ժամանակ, չէ, ժայթքում են այդ լեռները, և լավան է դուրս գալիս, և ապա դա որպես հալված այդ ապարները, սարալանջով իշտում են, գետի նման հոսում են, կա թե չէ կրակ գետնի տակ։ Սա էլ մի ապացույց, անշուշտ մենք երևույթով չենք շարժվում, Աստծո խոսքը ասում է 100%-ով հավատում ենք, բայց նաև այս կարգի բաները հավատքը ամրացնելու համար օգտակար են։ Դավիթ թագավորը, մարգարեն, ուրիշ ինչ նշենք Դավիթի համար, Սաղմոս 2-ում իր ուրախությունը ներկասեց, որ ինքը խորունգ դժոխքից ազատված է, նաև մեկ ուրիշ Սաղմոսում հղում է անում, Սաղմոս 89-ի 48-ը, ով է այն մարդը, որ կարող է ապրել ու մահ չտեսնել, կա այդպիսի մի մարդ, որ է մեկը չկա երկրագնդի վրա, չի ապրել ու չի էլ լինելու, մահը բոլորի վրա տարածվեց, և իր անձը դժոխքից կարողանա փրկել. Եզրակացությունը, Սաղմոս 9-ի 17-ը, ամբարիշտները դժոխքը պիտի գնան, ովքեր են ամբարիշտները, ովքեր, որ Աստծո հետ խաղաղություն չունեն, հաշտված չեն Հիսուս Քրիստոսի արյան արժանիքով, բոլոր անհավատները սեպվում են որպես ամբարիշտներ, հենց այդպես, հա, միանգամից դժոխք են գնալու, այո, Աստված է հաստատում, նորից կարդանք, Սաղմոս 9-ի 17, ամբարիշտները դժոխքը պիտի գնան, վերջակետ, ով ուզում ես եղիր, աշխարի ամենամեծագույն բարերար է եղիր, որ անգամ հաստափոր գրքեր է գրված քո մասին, դրանց մեջ նշված են ինչ բարերարություններ ես արել, կապ չունի, կամ ամենասիրված անձնավորությունը եղիր, բոլորը քեզ հարգում են, սիրում են, քո անունով են երդվում, միևնույնն է, եթե Հիսուս Քրիստոսին որպես Տեր և Փրկիչ չունես, դժոխք ես գնալու, Հովանու 14-ի 6-ը շարունակում և պարզաբանություն է տալիս մեր ասածներին, Հիսուս ասաց, ես եմ ճամփան, եթե մեկը Հիսուսին չունի, հետևաբար ճամփան չունի, եթե ճամփան չունի, ինչպես կարող է գնալ, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և հավիտենական կյանքը, մեկը հոր մոտ չի կարող գնալ առանց Հիսուս Քրիստոսի։ Սելներ, Աստծո դատաստանը դժոխքով չի ավարտվում, դժոխքը սպասատեղի է, ժամանակավոր կանգառ է, որից հետո պիտի գա մի ուրիշ ավելի սարսափելի տեղ, որտեղ այդ տեղը ծծումբով այրված կրակի լիճը, կարդում ենք հայտնության 27-րդ գլուխը 14-15 համարները, և մահն ու դժոխքը կրակի լճի մեջ ձգվեցին, սա է երկրորդ մահը, և ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեց, կրակի լճի մեջ ձգվեց,
ծծումբով այրված կրակի լիճ։ Ինչ է ծծումբը։ Սա դյուրաբորբոք հանքային մի նյութ է, որ երբ որ այրվում է, հեղձուցիչ հոտ ունի, այսինքն խեղտող հոտ ունի։ Ուրեմն կրակը պիտի ուղեկցվի դյուրաբորբոք այս հանքային նյութով, որ կոչվում է ծծումբ։ Եվ այդ կրակը շարունակական է, եւ անընդհատ պիտի բորբոքվի։ Նախադեպը դրա ունենք, թե չէ։ Երբ որ Աստված պատժեց Սոդոմը եւ Գոմորը, ինչ տեղի ունեցավ, պատիժը ինչպես եկավ, կարդանք Ծննդոս 19-րդ գլուխ եւ 24 համար։ Սոդոմի ու Գոմորի վրա ծծումբ եւ կրակ տեղաց Տիրոջ կողմից երկնքից։ Եվ սա պատիժն էր համասեռական, միասեռական ապրելաձևի, որ այդ քաղաքներում փոքրից մինչև զառամյալ ծերուկը այդ բանով վարակված էին, եւ Աստծո պատիժը չուշացավ։ Հոբի գրքում ամբարիշտների վախճանը այսպես է ներկացված. Հոբ 18-15-ը. Նրա վրանի մեջ, այսինքն այնտեղ գնացածի, որ այնտեղ այդ կրակի լճի մեջ է, արդեն իր բնակության վայրն է, զարուրանք պիտի բնակվի, նրա բնակարանի վրա ծծում պիտի ցանվի եւ անընդհատ պիտի բորբոքվի, եւ սա շարունակական է ու վերջ չունի։ Եվս մեկ համար կարդանք Սաղմոս 11-ից, ամբարիշտների վրա պիտի տեղա որոգայթ, հուր եւ ծծումբ եւ խորշակ, այս պիտի լինի նրանց բաժակի բաժինը։ Հուրը դա հենց կրակն է, ծծումբը բրիմստոն, եւ խորշակը burning wind, այսինքն այրող քամի, խորշակը հար անող, սարսափելի է։ Յոթ համարը բացատրություն է տալիս, քանզի արդար Տերը արդարություն կսիրե, անոր երեսը ուղիղին կնայի։ Նա ով որ Քրիստոսով փրկություն ունի, Աստված նրանց հետ է, բայց նրանք, ովքեր որ այս փրկությունը մերժում են, ահա այսպիսի սարսափելի տառապանք ու չարչարանք նրանց պիտի գա։ Իսկ Եսայի մարգարեն 33-րդ գլխի 33 համարում հետևյալն է ասում. Քանզի Տոբեթը, սա Հիննոմի ձորի մեկ ուրիշ անվանումն է, շատ ոնց պատրաստված է, Անիկայել թագավորի համար պատրաստվեցավ, այն խորենկացավ ու լայնեցավ, այն դիզաց է կրակ ու փայտ, Տիրոջ շունչը ծծումբի հեղեղի պես զայն պիտի բռնկեցնե։ Եվ այսպիսի համարներ շատ-շատ են։ Մեր քարոզաժամը հնարավորություն չի տալիս ամեն համարները բերելու։ Սակայն կարծում եմ, որ արդեն ինչ-որ ձևով կարողացանք ներկայացնել դժողքի ինչպիսի լինելը։ Այն սարսափելի մի վայր է, այն հարատև շարունակական է, և հավիտյան մարդիկ այնտեղ պիտի տանջվեն, զգալով կրակի այդ ահավոր ցավը։ Այնտեղ կա լալ և ակրաների կրճտոց հավիտյանս հավիտենից։ Հիմա հարցում, սարսափեցիր, լավ վիճակ է։ Հիսուս Քրիստոս փրկի չէ, դիմի նրան, խնդրի ասա Տեր Հիսուս կյանքիս մեջ արի, և խոստովանի, որ դու մեղավոր մեկնես, և Հիսուս Քրիստոսի արյունը քեզ բոլոր մեղքերից սրբելով, դու կազատագրվես դժոխքի այդ սարսափելի կրակներից։ Եթե տրտմած ես այսօր, և տրտմությունը շատ խորունկ է, շատ լավ վիճակի մեջ ես, տեսեք Աստծո խոսքը ինչ ասում, 2 Կորինթացի 7:10, աշխարհի տրտմությունը մարդուն ինչ է անում, մա է բերում, բայց Աստծո ուզածի պես տրտմությունը փրկության համար ապաշխարության է առաջնորդում։ Ուրեմն սիրելիս, տրտմեցիր այս բաներից, և խորունկ տրտմություն եկավ քո վրա, և մտածում ես ապագայի վրայով, ապաշխարի, Տիրոջ արի, ապաշխարությունը նշանակում է Քրիստոսին գալ, նրան ընդունել որպես Տեր և փրկիչ, խոստովանել մեղքերդ, և իր հետ ուխտի մեջ ես մտնում, որ
նա կուտերդ պիտի լինի, նա քեզ պիտի առաջնորդի միջև կյանքիդ վերջ, միջև վերին նավահանգիստը հավիտենական կյանքը։ Եղբայրներ, քույրեր, այս նյութը, որ մենք խոսեցինք, սա մեզ տրտմասրեց, թե ուրախացրեց։ Ուրախացանք այն իմաստով, որ մենք ազատված ենք դժոխքի կրակներից, անշուշտ մենք էլ ցավ ենք քաշում մեր հայրենակիցների, մեր մոտիկների, հարազատների համար, ովքեր որ Քրիստոսին չունենալով, իրենք իրենց դժոխքին պատկանել են տալիս, նրանց համար էլ աղոթում ենք, որ Տերը նրանց այցելի, բայց Փակ տանք Տիրոջը մեզ ազատագրեց այս ահավոր տանջանքներից։ Հայտնություն առաջի գլուխ 17-18 համարում կարդում ենք։ Հիսուս Հովանես Առաքյալին հետևյալ ասաց. «Մի վախեցիր, ես եմ առաջինն ու վերջինը, ես կենթանի եմ, և ես նա եմ, որ մեռա և հավիտյան կենթանի եմ, և ես ունեմ մահվան ու դժոխքի բանալիները»։ Այս մեկ ճշմարտությունը մեզանից ծածկված թող չմնա, Աստված մարդուն դժոխք չի ուղարկում, մարդն է իր ընտրությունը անում։ Աստված շատ կերպերով, շատ օրեր, տարբեր ձևերով մարդու հետ խոսում է, բայց մարդը անդրդվելի է, խստապանո ձևով շարունակում է իր կյանքը, դեռ ավելին հավատացողներին էլ ծաղրում է։ Ով ողորմելիներ, ում եք ծաղրում, Աստծո զավակներին, ուշքի եկեք և ապաշխարեցեք։ Ուրեմն մենք ինչ ասենք Տիրոջը, ինչ խոսքերով մեր երախտագիտությունը հայտնենք Տեր Հիսուսին, որ մեզ այսպիսի սքանչելի փրկություն բերեց, ասենք բյուր փառք ես Տեր Հիսուս, օրդնյալ է քո Սուրբ անունը, գովյալ և փառավորյալ է, միչև մեր կյանքերի վերջ և հավիտյան քեզ պիտի երկրպագենք միայն, որովհետև դու ես արժանի, դու ես, որ մեռար և հավիտյան կենթանի ես, և քեզ հավատացողներին հավիտենական կյանք տվեցիր, փառք ես Տեր Հիսուս, այսօր և հավիտյան, ամեն։